Վանաձորի 25-րդ և 30-րդ դպրոցների աշակերտները փոխտնօրենների ուղեկցությամբ շտապում են Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի դահլիճ, ներկա գտնվելու մարտի 8-ին նվիրված տոնական ցերեկույթին։ Համալսարանի ավագ դպրոցի ուսումնադասյարակչական գծով փոխտնօրեն Հասմիկ Հովանիսյանը, ով և նախաձեռնել էր միջոցառումը, համոզված է, նմանատիպ փոխայցելությունները նպաստում են աշակերտների միջանձնային հարաբերություններին, իսկ մասնակցությունը այս օրինակ միջոցառումներին աշակերտների մոտ ձևավորում է գեղագիտական ճաշակ։ Շատ է կարևորում մատաղ սերնդը, այսինքն մեր աշակերտների կրթությունը, ոչ միայն կրթությունը, այլ նաև նրանց գեղագիտական ճաշակի զարգացումը, և հենց այս միջոցառումը նպաստում է այդ գործին, և մեկ անգամ ևս ցանկանում եմ շնորհավորել մարտի 8-ի արդիվ մեր բոլոր կանանց և մայրերին, մաղթելով նրանց ամենայն բարիք։ Երկ պար ասմունք և ոչ միայն միջոցառման ընթացքում 10-րդ դասարանի աշակերտները հանդիսատեսին գերեցին նաև երաժշտական ունակություններով, ինչպես նաև կախարդական հնարքների ցուցադրմամբ։ Միջոցառման առանցքում մայրն էր ցերեկույթն իր հերթին երախտիքի դրսևորում բոլոր մայրերին։ Պատահական չէր, որ վերջում աշակերտներից յուրաքանչյուրը ծաղիկներով շնորհավորեց իր մայրիկին կամ ուսուցչին, ինչպես ընդունված է ասել երկրորդ մայրիկին։ Կազմակերպիչները միջոցառումը ստացված համարեցին, քանի որ աշակերտներին հաջողվեց բազում ժպիտներ ու հուզումնալից պահեր պարգևել տոնի հերոսներին։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։